սարև բոլորին ժողովուրդ ջան։ Այսօր մենք կանենք Ջեգերնաուտո ԶԼՊ, գցենք 3 հատ գոլ, դուք փորձենք Ջեգերնաուտո վերցնել դրանք։ Դե ինչ գնացինք, հենց դառնանք Ջեգերնաուտ, կշարունակենք։ Դե ինչ ժողովուրդ ջան, մենք Ջեգերնաուտ ենք, հենց նոր դառնանք, հիմա ցեղ արդի գոլ դգցել։ Դա հենց շիրտելսվի, ասեն արդի գոլ դա հազար է։ Հիմա մեզ չխոպեն, տականքները։ Ահա, ժողովուրդ, արդեն գոլ դգցեցինք, ոպո մնում ենք մոտը մեզ եք ուտում, ահա, շիշնում ենք, ժողովուրդ, մինը պենան գոլ դի, ժողովուրդ, արդեն այդ կորը, ժողովուրդ, ժողովուրդ, մեզ եք ստացեցինք, ենք ովը գոլ դզվացնում, ահա, շնորհավորում ենք Արբուզ, Արբուզ YouTube-ի, Լավ ժողովուրդ ջան, ես էլ շատ լավ, շատ ծիրուն։ Մենք մի հատ գոլ դտել, տեսնենք, կարող էլ ես կարծում դառնանք, էլի կշարունակենք։ Դե ինչ ժողովուրդ ջան, մենք էլի Ջեգերնաուտ ենք անում, ու մենք էլի ինչ որ մեկը մենք կարանք ես գոլ դվերցնում։ Մենք չիտեր Ջեգերնաուտն ուտում։ Լավ, հենց դառնանք Ջեգերնաուտ կամ էլի գոլ դինի կշարնենք։ Domination. Քնքնորի Ջեգերնաուտ ենք։ Ստեղը եւ ուրդեմ վերցի գոլ դը կգցենք, ու այսքանով կավարտենք երևի։ Տենտեն ենք հենց շիֆտը լցվի։ First kill. Ահա, ժողովուրդ։ Վերջ։ Վերջի գոլն։ Շատ սիրում վերցնում եմ ես ժողովուրդը։ Շատ սիրում եմ, շատ լավ։ Ջեգերնաուտը խաղանք, ասում է գոլդերը վերջացնում։ Դե նենք ինչքան կարող ենք Ջեգերնաուտը դնանք։ Դե ժողովուրդ ջան, մեր վիդեոն այսօրվա այսքանն էր։ Ուսով եմ ձեր դուր եկավ, լայք դրեք, եթե ձեր դուր եկավ, բաժանորդագրվեք կանալին, մա բացենք 1 հատ կանտեյներ, եվ ուրկացենք դեղ վիդյոն, կնացինք։Ժողովուրդ ջան, շնորհակալություն դիտման համար, կհանդիպենք 1 շաբաթից, ուսով եմ կանալի ակտիվությունը կպահեք, 1 շաբաթից նորից կանալում կհայտնվեն վիդյոներ ու սցիներ, ու կհանդիպենք խաղարկությունների ժամանակ։ Շնորհակալություն, հաջողություն բոլորին։